Սերժ Սարգսյանը մեծադրյալի ղարքավիճակով հարցաքննության է կանչվել։ Բացառիկ մանրամասներ Փաստաբան Ամրամ Մակինյանը հայտնում է, որ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը մեծադրյալի ղարքավիճակով հարցաքննության է կանչվել։ Հակակոռուպցիոն կոմիտե Փաստաբանը հայտնում է, որ քիչ առաջ ցանոցում է ստացել ըստ Փաստաբանի Սերժ Սարգսյանը հարցաքննության է հրավիրվել գործարար Սիլվա Համբարձումյանի ծոցմունքի հիման վրա եւ զավեշտն այն է, որ 3.5 տարի Սիլվայի ծոցմունքը վերցնել դնելով այսօր որոշել են, որ նա, նաեւ Սերժ Սարգսյանին է կաշառք տվել եւ դա այն դեպքում, երբ նույն գործով դարյաված 2 տարի առաջ Սերժ Սարգսյանը հարցաքննվել է որպես վկա եւ minipage որևէ նոր հանգամանք իրավական առումով չի փոխվել եւ չի ավելացել հավելել է ամրամ մակինյանը այժմ սերժ Սարգսյանը հարցակննության է սпасենք հետագա զարգացումներին հայկ թորոյանն իր ֆեյսբուքյան էջում գրում է այս ռուսի վիժվացքներ այ ռուսի պատվերով փողոց ելածներ դուք Երևանում ճանապարհ փակելով միայն կարագածնեկ ռուս-ադրբեջանա-թուրքական պլանը կյանքի կոչելու Երևանում փողոց փակելով բոյկոտելով ընդվզելով ռուս-ադրբեջանական ծրագիրը չեք կանխի սահմանները չեք փրկի խելքի եկեք համախմբվեք եւ դիվանագիտական ճիշտ ռազմավարակ օգնել իշխանությանը որպեսի համարցակություն գտնել եւ գրավոր դիմի ռուսաստանին որից հետո ռուսը բացահայտ չի ոգնի իսկ դա մեզ փաստացի համարաւորություն կտա արագ դուրս գալ հապկայից եւ գտնել միջազգային գործընկերներ եւ փրկել սյունիկը ինչեոր հայաստանի հարավպետության 41 կիլոմետր քարակուսի տարածքը ադրբեջանը ռուսի դաբրոյով է գրավել ինչու ռուսի քանի որ եթե ռդան դաբրո չտար Ադրբեջանը 1 մետր առաջ չեր գանկամ։ Հիմա դա դաթարեցրեք ներքին ընդվզումները եւ միահամուր աշտպանեկի երկիրը։ Հետգրություն։ Նման իրավիճակում Հայաստանի ներսում ցանկացած ընդվզում ինձ համար ընկալվում է ներքին դավաճանություն։ Իսկ Երեկոյան ավելի բարձ եւ թափանցիկ կան դրա դառնամ մեր փրկության բանաձևի միակ լուսմանը եւ գրառում կատարելով՝ կդիմեմ ղորцоղ իշխանությանը։ Հիմա փորձում եմ ուղիղ հանդիպում ունենալ, եթե չստացվի, հանրայինին կդիմեմ, եթե ցտացվի, ապա այլ ձևաչափով կգրեմ։ Նաև Հայկ Թորոյանը հղում է անում Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը։ Սիրելի հայրենակիցներ, ԶԼՄ-ների եւ հասարակական կազմակերպությունների հարգելի ներկայացուցիչներ, վաղը, նոեմբերի 23-ին, ժամը 20:00-ին Facebook-յան իմ այս էջի եթերուն կպատասխանեմ լրատվամիջոցների եւ հասարակական կազմակերպությունների բոլոր հարցերին։ Ձեր մանրերը եւ ՀԿ-ները այսօր ոչ միայն 20:00 կարող են իրենց հարցերն ուղարկել press.gov.et-ի հարց ու պատասխանի տևողությունը կլինի 1.5-ից 2 ժամ Նիկոլ Փաշինյան։ Միաովրվելով իրար, փորձելով դրանց պատասխանատվությունից, ոչ թե պատասխանատվությունից խուսափեցնել, ինք դեմ շինծու մեծ մեгаդրանքներ էին առաջադրում եւ ուղարկել էին քնչական եւ ուղարկելով Երեբունի քնչական բաժին քանիչները գալիս են իմոթ քանիչների մոտ, ոչմն բացատրություն են տալիս ուզում ու կնիչն ու կատարվածի դեպքերի արդիվ անգամ հիմնավոր ապացույցներ են ներկայացվում, բայց ոչ մեկի ոչ մեկի հեշբեջը չի։ Կծկում են, թաքցնում են այդ ամենիջը։ ու տենց դրան բանի տեղ չեն ու ի՞ն վրա է քաղաքական գործ հալուցում, որի վերաբերյալ այժմ համ քնիչի ամեն աշխատողների վրա Ոբեմ հաղորդում եմ տալիս որ ինձ կողմից կատարած քրূর եմ ողջել արարքների համար ինձ պատասխանատվության ենթարկեն եւ թող գան ինձանից պատասխանություն վերցնեն եւ ես ողնամասը պատմեմ այդ կատարված ամենի չէ եւ թող բազմակողմանի լրիվ օբյեկտիվ լիաժե քնություն կատարեն ոչ թե խնամի բարեկամ խաղացնեն բան աշխատող պետական աշխատողը պետական աշխատողին պահի չհասկացա։ Հիմա դրա պատճառով ես այսօրվա դրույցամ փահացածուլ եմ արել ու բնդելու եմ ու իմ հացածուլի չեն դատել։ Էսնելու միเชิงինչ խուղարկեն Ադրբեջանն հատ գերույթ փոխեն այտամ Ադրբեջան, ավելով այտամ Ադրբեջանն այնտեղ մնամ, քանস্টে ստեմանալով սենց շառո կեղտիկով կյանքս կորցանեմ։ Դե եկեք az Parom Pashinyan, de Hramayi azgayin zhogovi padgamavorner, vo Parom Pashinyan-i Nikol Pashinyan-i koghnakisternek, Hramayi e thov bazmakoğmani arants koghnapautsyan, arants khnamy barekam khaghasnelu, arants hashvi arnelu te di ova orenki ashqatoga te dada partiala te, vobshom, ishvor meyk ayl anza, thov orinakakan khnutsyun zernaken u patajen Դե ցույց տավ եք, ես մեկը ես, ես, այն ասեցի։ Ձեզ ընտրելով հավատացել են, բայց այսօր բادرությամբ եկել եմ հառնել դեմ ու դեմեմ առել ուղիշ մի հատ երեգութի։ Նշեմ նաև որ 2000 20 թվականից -20 գտնվելով կալանքի մեջ նույն բարաշին քերակատարողական հիմնարկի պետ Գերա Գևորքյանի կողմից եւ նու բալաշին քրյական քաղաքական հիմնարկի օրվա հերթապա պատասխանատու դեպենկա վարանցով Ղազարյանը Ղազարյանի կողմից եւ իր աշխատակիցների իր աշխատակիցն վարանցով Ղազարյանի երթափող աշխատակիցների կողմից իննկատմամբ բර්դություներ են կատարվել ուբշիմ շատ լուրջ քրյական քրորեն բաժելի արահներ են, են նրանք կատարել սարկելային բիզնես կենտրոն որի համար Ա, որի համ որի դեմ նոբալաշեն քերակատարողական հիմնարկի օպերատիվ բաժնի աշխատակիցների աշխատակիցները հասկանալով եւ գալով ինձ օգնե, ինձ այդ խոսալով փորձメイン ինձ օգնել մնացել էին էլ երկու օպերատիվ բաժնի աշխատակից վ, վա, վարուսյաններ և իր առաջի օկնական এম-ին, որի ազգանունը չեմ հիշում եկան եւ ինքս փորձում էին օգտել եւ տալան Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկ։ Եվ այնտեղ խոսալով հետը, իբրեւիճակը պատմեցի, ասացի, որ ու, և, ինչի համար էին փող ուզում, ինչ, ինչի հիմն առ այդ որ հալազատներին ասում էին, հալազատ կներ, բարեկամ կներ, ծանոթ կներ Ոբեմի մասում էի հերրախոսներին べる ու թողնում, իրաց ասած եղը Բերտի, Բերտի մոդերը, Վարանցովներ գնում Վեգալումեր べる ու տալիս են ցի ու փողերներ, բա, փողերներ պա, փողեր էր պահանջում։ Է, այս դեպքերի վերաբերյալ օպերներից հետո օպերները հասկացել են, որ այն ձեր ճնշում են, եկան տենց խոսացինք, փող էի պարկ մնացել Վարանցովին, Բերտ, Բերտի պետի գերազի հատ ինձի ճնշում էին։ Է, որ որ եմ, օ, ու այնպես այդ դեպքի վերաբերյալ որ օպերատիվ բաժնի աշխատողներին պատումեմ, օպերատիվ բաժնի աշխատողները հատու քնչական ծառայություն են սուղարկում, հատու քնչական ծառայություններից էլ են իմോട് մարդ գալի, ոչմնցի համոզում են այդ քանի չէ, որ ոչմն բայց ոչմն որոնց այսինքն համ համոզում են, որ ոչմն թարգեմ, համեր հասկանում են, որ ված կնի իմ համար Ու հետո մարդիկ են եղել, որ բոբշեմ Գերասա ասել են, որ Գերասա վարչապետի դեմ դիմացի դռնե դուր բան ա եղել, հալևանն ա եղել։ Արաջ, պարոն Փա, Նիկոլ Փաշինյանը որտեղ բնակվել ա, ի՞նչ վարչապետ դառնալը, այդ շենքում, նույն շենքում են բնակվել ու իրար դեմ դիմացի հալևաններ են եղել ու բոբշեմ ասում էին հեսա վարչության պետը դառնու Գերասանայի վաճ